կրծքի էսթետիկ վիրաբուժություն կամ կրծքի պլաստիկ վիրաբուժություն։ Շատ մեծ մի հատ խումբ էսթետիկ վիրաբուժության ճյուղ, որը ավելի շատ հայտնի է մամոպլաստիկա անունով, բայց սա շատ ընդհանրացված անուն է, որովհետև ինքը կարելի է բաժանել երեք շատ մեծ ենթախմբերի, որոնք նույնպես կարելի է բաժանել էլի խմբերի։ Որոնք են դրանք։ Առաջինը կրծքի փոքրացում, ռեդուկցիոն մամոպլաստիկա կոչվածը։ Երկրորդ խումբը կրծքի ձգում եւ երրորդը կարելի է ասել դա կրծքի մեծացում։ Ինչ է իրանից ներկայացնում առաջինը՝ ռեդուկցիոն մամոպլաստիկա կամ կրծքի փոքրացումը։ Դա որոշակի տարիքային խմբի կանանց մոտ հանդիպող խնդիր է։ Հիմնականում միջին եւ բարձր տարիքային խմբում, չնայած լինում է նաեւ ավելի երիտասարդ տարիքում։ Պատճառները շատ տարբեր են՝ հետծննդաբերական, քաշի տատանումներ եւ միգուցե նաեւ գենետիկ։ Ռեդուկցիոն մամոպլաստիկա, այսինքն ռեդուկցիա, փոքրացում։ Կինը գանգատում է կրծքի բավականին մեծ չափերից, որը ոչ միայն էսթետիկ դիսկոմֆորտ է առաջացնում, այլ նաեւ ֆունկցիոնալ, այսինքն ծանրության զգացողություն, մեջքի ցավեր եւ բոլոր այն անհարմարությունները, որ կարա պատճառել բավականին ծանր կուրծքը, կախված ինչ չափի կրծքի փոքրացման մասին է գնում խոսքը։ Սա այն դեպքերում, երբ որ կա հենց չափերի մեծացում եւ առաջի պայմանը, առաջի ցանկությունը կնոջ կրծքի չափի փոքրացումն է։